Սիրելի Եկնավոր Հայր, Տեր Հիսուս Քրիստոսի անունով քո առաջ ենք գալիս և քեզ փառք ենք տալի։ Շնորհակալ ենք ով Աստված այս առավոտվա համար։ Կրկին անգամ որ մեր աչքերը բացեցիր և մեզի ուշտվեցիր և մեր ոտքերը ուղեցիր քո սրահների մեջ, որպեսզի միասնաբար քեզ երկրպագենք։ Շնորհակալ ենք այս առիթի համար, այս պատվության համար։ Շնորհակալ ենք քո հայրական սիրույթ համար, որ մեզ հետ որպես գթարատ և սիրող հայր վերաբերվում ես մեզ հետ ողորմությամբ։ Մեր ձեռքը բռնում և առաջնորդում ես։ Շնորհակալ ենք քո հայրական օրհնությունների համար, պաշտպանության համար։ Շնորհակալ ենք Տեր Հիսուս Քրիստոսի համար, որ մեր կյանքերի մեջ փոփոխություն բերեց։ Շնորհակալ ենք Տեր Հիսուս Քրիստոսի անձի համար, որ մեզ մահից կյանքի տեղափոխեց։ Հավիտենական դատապարտությունից փրկագնեց իր սուրբ արյունով։ Ուստի եկեղեցիդ այսօր խոնարհվում է քո առաջ, քո մեծության առաջ, քո սրբության առաջ, քո բարության առաջ և հրճակում ենք քո մեծությունը, քո սրբությունը, քո աստվածությունը, Տեր Հիսուս։ Խնդրում եմ օրհնես այսօր մեզ, ամեն մեկիս խոսես, խրատես, թե հանդիմանություն կա սիրով ուզում ենք ընդունել քեզանից այս, ուստի խնդրում ենք առաջնորդես, թե այսօրվա պաշտամունքը և թե մեր կյանքերը։ Հիշես մեր մեջի տկարները, հիվանդները, նրանց այցելես Տեր, բժշկես նրանց, ոտքի կանգնեցնես, սրքավորները մխիթարես, ովքեր որ ընկճված են, ուրախացնես նրանց Տեր, ովքեր որ դժվարություն ունեն, դու նրանց կողքին լինես Տեր, և հայտնապես ցույց տաս քո ներկայությունը և քաջալերես նրանց, ով Տեր նաև աղոթում եմ մեր ազգի համար, մեր ժողովրդի համար, օրհնես Հայաստանը Տեր, ամեն հայորդի թող քո խոսքը լսի, իրենց սրտերը բացեն քո առաջ, մեծից մինչև փոքրը, և դու պահես, պաշտպանես մեր երկրի սահմանները։ Մենք քեզ ենք հուսացել, ովքեր որ տակավին այս հույսը չունեն, հույսովը դլեցնես, դեպի քեզի քաշես և պիտի վազեն քո ետևից։ Ով Աստված այս աղոթքը խնդրում ենք Տեր Հիսուս Քրիստոսի թանկագին արյան արժանիքով, Աստուծո փառքի համար։ Գիտեմ երկաղոթեն, պատասխանել մի օր կարնեն, ոլույսի մեջ կապրեն, ավիտյան, ավիտյան։ Երբ որ տխրում եմ իմ հոգում, կոմեց սերն է ինձ ամոգում, թող ամեն մեկ վարկյան կոմեց սերը զգան։ Եվ սերեք, եվ գիշեր, դու իմ կողքին ես, դիշի դես։ Սերու ինձ ես ես ամենում, Հիսուս երբեք դու չես կողքում, Եվ այսօր, եվ ավիտյան։ Ոստուներին մեջ եմ կանգնած, ձերքին մեջ է ապագած, իմ ապաստան, կոմեց Աստված, հաշտում եմ ես։ Մեծ Աստված պաշտում է
Պիտի ընթերցենք Հովանու 15-րդ գլուխը։ Հովանու 15-րդ գլուխ, ուր որ խոսվում է որդատունքի մասին և պտղաբերության մասին։ Ուրեմ, կարդում ենք առաջինից միջև 12-րդ համարը։ Հովանու 15-րդ գլուխ 1-12 համարներ։ Ովքեր աստվածաշունչեր ունեն կամ նոր կտակարաններ, խնդրում եմ հետևեցեք խոսքը։ Ես եմ ճշմարիտ որդը և իմ հայրը մշակն է։ Ամեն մի ճյուղ, որ ինձանում է և պտուղ չի բերում, նա կտրում է, և ամեն մի ճյուղ, որ պտուղ է բերում, նա զտում է այն, որ էլ ավելի պտղաբեր լինի։ Արդ, դուք մաքուր եք այն խոսքի միջոցով, որ ես ձեզ խոսեցի։ Մնացեք իմ մեջ և ձեզ ձեր մեջ, ինչպես ճյուղը չի կարող ինքն իրենից պտուղ բերել, եթե որդի վրա չմնա, այնպես էլ դուք չեք կարող, եթե իմ մեջ չմնաք։ Ես եմ որդը, դուք ճյուղերն եք։ Նա, որ մնում է իմ մեջ և ես նրա մեջ, նա շատ պտուղ է բերում, որովհետև առանց ինձ դուք ոչինչ չեք կարող անել։ Եթե մեկն իմ մեջ չմնա, նա ճյուղի պես դուրս կնետվի և կչորանա, և մարդիկ կհավաքեն դրանք ու կրակը կգցեն ու նրանք կվառվեն։ Եթե դուք իմ մեջ մնաք և իմ խոսքերը ձեր մեջ մնան, պիտի խնդրեք ինչ որ կամենաք և այն պիտի լինի ձեզ։ Իմ հայրը կփառավորվի դրանով, որ դուք շատ պտուղ բերեք, այդպես դուք իմ աշակերտները կլինեք։ Ինչպես իմ հայրն ինձ սիրեց, այդպես էլ ես ձեզ սիրեցի, հարատևեցեք իմ սիրո մեջ։ Եթե իմ պատվիրանները պահեք, իմ սիրո մեջ պիտի մնաք, ինչպես ես իմ հոր պատվիրանները պահեցի և մնում եմ նրա սիրո մեջ։ Այս բաները ես ձեզ հետ խոսեցի, որ իմ ուրախությունը ձեր մեջ մնա, և որ ձեր ուրախությունը լրիվ լինի կամ կատարյալ լինի։ Սա է իմ պատվիրանը, որ դուք միմյանց սիրեք, ինչպես ես ձեզ սիրեցի։ Ավելի մեծեր ոչ մեկը չունի, քան սա, որ մարդ իր կյանքը դնի իր բարեկամների համար։ Դուք իմ բարեկամներն եք, եթե անեք այն, ինչ ես պատվիրում եմ ձեզ։ Այսուհետև ես ձեզ ծառաներ չեմ կոչում, որովհետև ծառան չգիտի, թե իր տերը ինչ է անում, այլ ես ձեզ բարեկամներ անվանեցի, որովհետև ամեն ինչ, որ ես իմ հորից լսեցի, ձեզ հայտնեցի։ Ոչ թե դուք ինձ ընտրեցիք, այլ ես ընտրեցի ձեզ և ձեզ սահմանեցի, որ դուք գնաք և պտուղ բերեք, և որ ձեր պտուղը մնա, որպեսի ինչ որ դուք իմ անունով խնդրեք հորից, նա ձեզ տա։ Այս եմ պատվիրում ձեզ, որ դուք միմյանց սիրեք։ Տեր օրհնի խոսքը։ Մի պահ մեր գլուխները խոնարհեցնենք աղոթքի համար։ Սիրելի երկնավոր հայր, քո ներկայությունը սուրբ է, և դու արտոնություն տվել ես քո որդու միջոցով, որ քո առաջդ կարողանանք կանգնել։ Դու այս հնարավորությունը տվել ես, որպեսի մոտենանք քեզ և քո սուրբ խոսքերդ լսենք։ Խնդրում ենք Հիսուսի անունով, որպեսի բացես մեր լսելիքները, մեր սրտերը, մեր հոգիները, որպեսի կարողանանք քո խոսքդ հասկանանք։ Խնդրում ենք Տեր, որպեսի հասկացնես մեզ և օգնես, որպեսի կարողանանք քո խոսքերդ ոչ միայն լսենք, այլ նաև կիրառենք մեր կյանքերի մեջ և ապրենք այն։ Փառքիդ համար ենք խնդրում, ամեն։ Հովհաննես առաքյալը այստեղ առակներով չխոսեց, անշուշտ այստեղ տեսանք այլաբանություն, ուր որ խոսում էր որդատունքի մասին, խաղողի որդատունքի, ճյուղերի և մշակի մասին։ Առակները իրենց առանձնակի կամ առանձնահատուկ մեկնություն ունեն, բայց այստեղ տեսնում ենք այլաբանություն, որտեղ Տեր Հիսուսը շատ հստակ է անում։ Որդը Քրիստոսն է, մշակը հայրը, իսկ ճյուղերը մարդիկ և նրանք, ովքեր միացված են որդին, նրանք են պտուղ տալիս։ Ովքեր որ միացված են որդին, նրանք են իր աշակերտները։ Առաջին համար այսպես է ասում. Ես եմ ճշմարիտ որդը։ Առաջին համարը սկսվում է ես եմով, և սա բնորոշ է Հովհաննես առաքյալի ձեռագրին։ Ես եմ, կարծես թե Հովհաննես առաքյալը ցույց է տալիս Տեր Հիսուս Քրիստոսի աստվածությունը։ Ես եմ որեն սկիզբը, և շարունակում է, որ ամեն ճյուղ, որ ինձանում է, հստակ է, որ այստեղ խոսվում է Քրիստոսի վրա եղող հավատացյալների մասին, աշակերտի մասին, և ով կտրվում է, սա կտրվում է, որ էլ ավելի պտղաբեր լինի, կտրելով զտում են ճյուղը, և սա ավելի հասկանալի է նրանց համար, ովքեր խաղողագործությանը ծանոթ են և գիտեն, թե ինչու են կտրում, ետելու նպատակով, զտելու նպատակով, մաքրագործելու ճյուղերը, որպեսի էլ ավելի պտուղ բերի։
Եթե կտրում են, դա բնավ չի նշանակում, կտրում են որպեսի այրեն, այլև պատղաբերության համար են կտրում սա։ Իսկ 3-ից 4 համարները այս ամբողջ կոնտեստի կարծես բանալի համարներն են։ Եվ Տեր ասաց, դուք մաքուր եք այն խոսքով, որ ես ձեզ խոսեցի, եւ շարունակության մեջ ասում է, մնացեք իմ մեջ, եւ ես ձեր մեջ, մնացեք իմ մեջ, որպեսի պտուղ բերեք, եւ դարձյալ առանց ինձ դուք պտուղ չեք կարող բերել եւ ոչինչ չեք կարող անել, որովհետեւ նրա մեջ մնալն է գլխավոր միտքը այստեղ։ Ամենակարևորը, որպեսի արդյունք տանք, եւ առանց Քրիստոսի մենք չենք կարող պտուղ տալ, այլ եթե որդի վրա էլ հաստատված չես, խոսքը ասում է, որ կրակի մեջ պետք է նետվի եւ սա այրվելու ենթակա կլինի։ Սա զարմանալի փոխադարձ մնալ է նշանակում, մնալ Քրիստոսի մեջ, եւ հենց ինքը Տերը մնում է հավատացյալի մեջ։ Նա այն ժամանակ է մնում հավատացյալի մեջ, երբ որ հավատացյալը Քրիստոսի մեջ է մնում։ Սա փոխադարձ հարաբերություն է։ Երբ որ ասում ենք մնալ Քրիստոսի մեջ, ինչպես Տերը պատվիրեց, մնացեք ինձ մեջ, իմ մեջ, սա նշանակում է մտերմիկ հարաբերություն ունենալ Տիրոջ հետ։ Սերտել իր խոսքը, իր խոսքով ապրել, աղոթքի կյանք ապրել, շփման մեջ լինել Տիրոջ հետ, հարաբերության մեջ լինել Տիրոջ հետ, սա նշանակում է մնալ Տիրոջ մեջ։ Կտրելը, ասացինք, դա բնավ հեռացնելու նպատակով չի ասված, այլ բարձրացնելու, ավելի արևի լույսը տեսնելու համար։ Իսրայելում խաղողի որդի ճյուղերը գետնին փրված էին։ Եվ մեկը պետք է, այսինքն այդ գյուղատնտեսը, մշակը պետք է բարձացներ խաղողի որդը, սյան վրա էին դնում կամ ծառին էին ամրացնում կամ պատի վրա էին ամրացնում, որպեսի բարձրանար եւ սպասվելիք արդյունքը ունենային։ Հակառակ դեպքում պետք եղած պտուղը չէր կարող տալ։ Կտրելը հունարեն բնագրով, որ մենք գիտենք նոր կտակարանը բնագիրը հունարեն լեզվով է գրված, կտրել բառը այդրո բառն է օգտագործված։ Այրո, որ հոմանիշ բառերն են բարձրացնել, առանձնացնել, տանել կամ օդի մեջ բարձրացնել։ Այս սույն բառը, այրո բառը, որ կտրել մենք կարդացինք, Տերը ասաց իրեն հետևելու մասին։ Իր չարչարանքներից, խաչելությունից առաջ իր աշակերտներին ասաց Մատթեոսի ավետարան 16-րդ գլուխ 24-րդ համարում, եւ ասաց, եթե մեկը ուզում է գալ իմ ետևից, թող իր անձը ուրանա եւ իր խաչը վերցնի, խաչը վերցնի, հունարեն նույն բառն է օգտագործված, ինչ մենք կարդացինք կտրել, այդրո բառն է օգտագործված, ու ինձ հետևի։ Եվ դարձյալ Մատթեոսի 9-րդ գլուխ 16 խոսք, ոչ ոք նոր կտորը հին հանդերձի վրա չի կարող կարկատի, չի կարկատի, քանի որ դա հանդերձից կվերցնի, դարձյալ այդրո բառն է օգտագործված, եւ պատրվածքն ավելի վատ կլինի։ Այստեղ վերցնի բառը այրո բառն է հունարեն, ինչպես որ կտրվելը հայերենով, որպեսզի իմաստը ավելի հասկանալի լինի։ Ուրեմն կվերցնի ինչ նպատակով, որպեսզի որդի վրա հաստատված հավատացյալը, այս պարագայում ճյուղը, ավելի զտված լինի եւ պատղաբեր լինի։ Երբեմն լինելով քրիստոնյաներ, մենք կարիք ունենք կտրվելու, զտվելու, վերցվելու, որպեսի պտուղ տանք, կտրվել կամ բարձացվել ավելի լավը եւ արդյունավետ լինելու համար, զտվել այն սովորություններից, որոնք խանգարում են մեր պատղաբերությանը, կտրվել այն սովորույթներից, որոնք մենք սիրում ենք, դերևս մեզ ցավ է պատճառում կտրվելը, զտվելը, բայց Աստված այդպիսով մեզանից ակնկալում է պատղաբերություն։ Հավատացյալը կարիք ունի զտվելու կամ ետվելու, ինչպես խաղողագործներն են ասում։ Երբեմն ետման պրոցեսը մեզ դուր չի գալիս, բայց այն մեր բարիքի համար է, եւ սա է Աստծո կամքը, որ մենք պտուղ տանք պատղաբերության համար է։ Վերցվել կամ կտրվել այն վիճակներից, այն սովորույթներից, որոնք վայել չեն հավատացյալին, որոնք խոչընդոտում են մեր պատղաբեր կյանքի համար, հոգևոր կյանքը արդյունավետ ապրելու համար, եւ մշակը երբեմն կտրում է, զտում է, որպեսզի այլ ավելի պտուղ տանք, քանի որ այս աշխարհքում հավատացյալը կարող է վնասվել, կոտրվել, փոշոտվել, տրորվել, լույսը չտեսնել, եւ մշակը գալիս է եւ այն բարձացնում է, բարձրացնում է, որպեսի էլ ավելի պտուղ տա այն ճյուղը, որը որդի վրա է հաստատված։
Երբեմն մենք երեխաներին ասում ենք, կտրվիր այդ խաղից, որ խաղում ես, չէ՞, կտրվիր կոմպյուտերի առաջ նստելուց, որտեղ սիրում են խաղալ, երկար նստել, որը խանգարում է նրա առողջ մեծանալուն։ Կարևոր է հասկանալ, որ այստեղ առակով չի խոսում Տեր, ինչպես ասացինք, այլ այլաբանական իմաստով։ Եվ միտքը այստեղ, սիրելիներ, կարևոր է հասկանանք, որ փրկության մասին չի, որ ոմանք այդպես են կարծում, կամ փրկությունը կորցնելու մասին, այլ այստեղ խոսքը գնում է պտղաբերության մասին, որպեսզի այլ ավելի արդյունավետ հավատացյալը պտուղտա։ Պտուղ, որ Աստված մեզանում ուզում է տեսնել, ինչ պտուղ ունենք մենք, որովհետև հավատացյալների կյանքին հետևելով ցավոք սրտի, երբ որ հետևում ես հավատացյալի կյանքին, ուզում ես պտուղ տեսնել, եւ լավագույն դեպքում կարող ես միայն ցավոք սրտի տերևներին տեսնել, ինչպես մեր Տերը թզենուն մոտեցավ, տերևներից զատ պտուղ չտեսավ։ 3-ից 4 համարները կարդացինք. «Արդ դուք մաքուր եք այն խոսքի միջոցով, որ ես ձեզ խոսեցի, եւ մնացեք իմ մեջ, մնացեք իմ մեջ»։ Ուրեմն մնացեք բառը հունարենով մենո բառն է, մենո, մնացեք։ Այս արտահայտությունը կամ այս բառին այս գլխի մեջ 11 անգամներ հանդիպում ենք, մնացեք։ Բանալի բառը մնացեք բառն է, մնալու հետևանքով է, որ հավատացյալը պտուղ է բերում, եւ ասացինք մնալը ինչ է նշանակում։ Հովհանես Առաքյալը բոլոր իր գրվածներում այս բառը օգտագործում է 27 անգամներ, այսինքն բոլոր Հովանու թղթերը, ավետարանը, նամակը, հայտության գիրքը 27 անգամներ հիշում է մնացեք բառը։ Իսկ ամբողջ ավետարանում 40 անգամներ է արձանագրված մենո, մնացեք։ Հետևաբար մնալու մեջ է կայանում իմ պտղաբեր կյանքը, մնալը դա նշանակում է հաղորդակցվել, մնալը դա նշանակում է մտերմիկ հարաբերություն ունենալ Տիրոջ հետ, մնալ նշանակում է հարատավել խոսքի մեջ։ Առաջ ինչ պտուղ ունեիք միջև Աստծուն դառնալը, ապաշխարելը, եւ հիմա ինչ պտուղ ունես, արդյոք տարբերությունը տեսնում ես քո վրա թե ոչ, արդյոք տարբերություն կա, ինչ են ասում մարդիկ, կամ դու ինչ ես նկատում։ Եթե իրոք փոփոխություն կա, մարդիկ էլ կնկատեն այդ փոփոխությունը։ Ռոմացիներին ուղղված նամակի մեջ Պողոս Առաքյալը գրում է, ինչ պտուղ ունեիք առաջ, որի համար ամաչում եք, ինչ գործեր էիք գործում, ինչ պտուղ ունեիք, եւ հիմա ամոթ է դրա մասին խոսել, որովհետեւ վայել չի հավատացյալի նման պտուղները, առաջ այդպիսի պտուղ ունեիք, եւ այդ բաների վերջը մահ է, Ռոմեացիս 6:21։ Եւ դարձյալ Ռոմեացիս 4:4 համարում Առաքյալը գրում է, «Եղբայրներ, այդպես էլ դուք Քրիստոսի մարմնով մեռակ օրենքին, որպեսզի ուրիշինը լինեք, Քրիստոսինը լինեք, նրան, ով մերելներից հարություն է առել, որպեսի պտուղ բերեք Աստծուն»։ Որպեսի պտուղ բերեք Աստծուն, ինչ պտուղ ենք մենք տալիս։ Պետք է խոնարվենք հողի տակ, որպեսի պտուղ տանք։ Սովորաբար ինչ որ տնկում ես հողի մեջ, արդյունավետ է այնքան ժամանակ, որքան որ խորն է տնկված եւ որքանով որ նա մշակվում է եւ ջրվում է։ Եսայի մարգարեն Իսրայելի վրայով այսպես մարգարեացավ, Եսայ 37-րդ գլուխ, միայն 31 համարն եմ կարդում, Եսայ 37-31, «Եվ Հուդայի տան ազատված մնացորդը կրկին արմատ կարցակի, դեպի ցած և պտուղ կտա վերևում»։ Եթե արմատներդ դեպի ցած են, պտուղը ակնկալվում է վերևում։ Հակոբոս Առաքյալը ասում է, «Խոնարվեցեք, և Աստված ձեզ կբարձրացնի»։ Բամբակյան եղբայրը լավ խոսք ուներ մի ժամանակ, ասում էր, «Եկեք խոնարվենք կամ իջնենք դեպի բարձրությունը, խոնարվենք, որպեսզի դեպի բարձրությունը գնանք»։ Ուրեմն, որքան խոնարվենք, այնքան մեր պտուղը երևելի կլինի։ «Դուք մաքուր եք», ասաց մեր Տերը, «այն խոսքով, որ ես ձեզ խոսեցի»։ Իրականում Աստծո խոսքն է, որ մաքրում է, զտում է, մաքրագործում է հավատացյալին։ Խոսքով մաքրվել և մնալ որդի վրա հաստատված, սա էր պատվիրում Տերը։ Որդատունքի խորհուրդը օտար բան չէր հրյաների համար, որովհետև նրանք լավ հասկանում էին, որ
Աստծո առաջ որդատունքը Իսրայելն էր։ Իսրայելը համարվում էր Աստծո առաջ որպես խաղողի որդատունք։ Եվ Եսայի 5-րդ գլուխը հիշենք, որ խոսվում է այգու մասին, որ Աստված այգի տնկեց, Եվ կարդում ենք, որ մեջտեղում աշտարակը շինեց, հնձանը փորեց, ցանկով պատեց, խնամեց, խնամք տարավ եւ սպասում էր խաղողի, բայց ցավոք սրտի ազող տվեց։ Եվ ինչ պիտի աներ այգու տերը, պիտի քանդեր այն, ամայի դարձներ եւ խոպան հողեր պիտի դարձներ եւ հեթանոսները պիտի գային եւ ոտքի կողքերտան անային եւ ժողովրդին Գերի վերցնային։ Միայն 7-րդ համարը կարդանք Եսայի մարգարեության 5-րդ գլխից։ Եսայի 5:7։ Քանի որ զորած տիրոջ այգին Իսրայելի տունն է, զորած տիրոջ, այսինքն Սաբավոթ Աստծո, Սաբավոթ տիրոջ այգին Իսրայելի տունն է։ Եվ Հուդայի մարդիկ նրա հաճելի տունը, նա սպասում էր իրավունքի եւ ահա արյունահեղություն, սպասում էր արդարության եւ ահա Աղաղակ, ինչ էր ակնկալվում եւ ինչ եղավ, ինչ պտուղ տվեցին, արյունահեղություն, աղաղակ, անարդարություն, անհավատություն։ Եվ հիմա Տեր Իսուսը խոսում է այս մասին եւ նրան շատերը հասկացան եւ կարծես ուզեց ասել, ես եկա ու դուք չեք հավատում, ես եմ որդը, ես ահավասիկ ձեր մեջ եմ եւ առանց ինձ դուք չեք կարող այն սպասված, ակնկալված պտուղը բերեք, որ Աստված ակնկալում էր ձեզանից, որովհետև ձեր գործերը կեղտոտ լաթիպես են, ինչպես այդ մասին հայտարարում է Եսային։ Իսրայելը արժանի կերպով չփառավորեց Աստծուն։ Իսրայելը արժանի կերպով չսպասեց Տիրոջը, չուրախացավ նրանով։ Չընդունեց նրա օծյալին, ուստի եթե որդի վրա չեք հաստատված, դուրս եք նետվելու։ Սա էր 6-րդ համարի նշանակությունը։ Հովանու 15:6 նորից կարդանք. Եթե մեկը իմ մեջ չմնա, նա ճյուղի պես դուրս կնետվի եւ կչորանա, եւ մարդիկ կհավաքեն դրանք եւ կրակը կգցեն ու նրանք կայրվեն կամ կվառեն դրանք։ Շատերի մոտ այս համարը շատ սխալ է ընկալվում, անհասկանալի է թվում։ Այստեղ խոսքը փրկության կամ փրկությունը կորցնելու մասին չի, այլ պատղաբերության մասին ենք խոսում։ Եվ բնական է, ով շարունակ անպտուղ կյանքի ապրում, նրա որդի վրա լինելը խիստ կասկածելի է, որովհետև պտուղներից ենք ճանաչում, թե ինչ ծառ է, ինչի վրա է հաստատված, ինչով է սնվում, արդյոք բարի ծառ է, թե ոչ չար, որ ծառից ես կերակրվում, կենաց ծառից, որ Տեր Իսուս Քրիստոսն է, թե բարի և չարի գիտության ծառից։ Տեր Իսուսն ասաց. Ես եմ այն կենաց ծառը, որ չեք ուզում ինձ գալ, եթե իմ վրա հաստատված չեք։ Դուրս ցցված ճյուղի պես պետք է կոտրվեք եւ մարդիկ պիտի հավաքեն եւ այրեն ձեզ։ Անշուշտ տեսնում ենք, որ հրեա ազգը, հրեա ժողովուրդը ընտրեցին ոչ թե կենաց ծառը, այլ իրենց ուզածը, իրենց սրտի կամակորությամբ ընթացան։ Եվ առհասարակ մարդկությունը ոչ թե ընտրեց կենաց ծառը, այլ եւ մարդկությունը ընտրեց բարի եւ չարի գիտության ծառը, այնտեղից օգտվելով։ Եվ արդյունքում իրենց կյանքում կարծես թե ոչ թե Աստծո ընկալված պտուղը բերեցին, այլ իրենց կյանքում գոյացավ Բաբելոնյան աշտարակ։ Բաբելոնյան աշտարակը գոյացավ, այսինքն մարդկային գործեր, մարդկային ջանքեր, կրոն եւ մշակույթ գոյացավ։ Տերը ուզում էր կենթանի հաղորդակցություն տեսներ, կենթանի օրգանիզմ տեսներ, որը եկեղեցին, սակայն կազմակերպություններ գոյացան, սիրելիներ, որը Աստծո նպատակը չէր երբեք, այլ խանգարում է Աստծո հավիտենական փրկարար նպատակին։ Կենաց ծառը այսօր հասանելի է, ինչպես Տեր Իսուս եկավ այդ ժամանակ էլ։ Տեր Իսուս ինքն է կենաց ծառը եւ ինքը հասանելի է։ Ով որ կանչի տիրոջ անունը, ասում է Աստծո խոսքը, ով որ կանչի տիրոջ անունը, նա պիտի փրկվի։ Եվ դարձյալ ինձ մոտ եկեք եւ հանգչեցեք, հանգստացեք, ես եմ կյանքը, ով որ ինձ հավատա, խավարի մեջ չպիտի մնա եւ հավիտենական կյանքը պիտի ունենա։ Ով չմնաց որդի վրա, աշակերտներից մեկ հոգի
որդի վրա չէր։ Հուդա իսկարիով տացին, ով մատնեց նրան։ Այս մնացեք իմ մեջը կարծես Հուդային չէր վերաբերվում, և որովհետև Հուդան ի սկզբանե Քրիստոսի տերությունը չէր էլ ընդունել, բայց առաքյալների հետ էր և գանձանակն էլ իր մոտ էր։ Այսօր ոմանք եկեղեցու անդամներ են համարվում, սիրելիներ, ծառայում են, գործում են կամ հաճախում, սակայն պտուղներից կարող ենք հասկանալ, ինչ պտուղ են տալիս, և պտուղներից կարող ենք ճանաչել, արդյոք Քրիստոսի վրա հաստատված են, ճշմարիտ որդի վրա են, և սնվում են ճշմարիտ որդից, թե ոչ։ Եթե որդի վրա չեն, բայց կարծվում են, թե որդի վրա են, որովհետև շատ հաճախ մենք չենք կարում զատորոշենք, որովհետև շատերը վարպետորեն թաքցնում են իրենց էությունը, ծածկում են, քողարկում են, բայց օրերից մի օր այն պետք է հայտնի լինի։ Մնացեք բառը կարծես թե համապատասխանում է առաքյալների այն թվին, ովքեր մնացին տիրոջ մեջ։ Հիշում եք, արդեն մենք հաշվեցինք, և հունարեն բառը մնացեք մենո բառն էր, և ասեցինք միայն այս գլխում պտղաբերության վերաբերյալ, որ կարդացինք, այսինքն Հովանու 15-րդ գլխում 11 անգամ է հիշատակված մնացեքը, 11 անգամ, և մենք գիտենք, որ 12 առաքյալներից 11-ն էլ մնացին Քրիստոսի մեջ, միայն մեկն էր կորստյան որդին, որ մատնեց և դժողքով դատապարտվեց։ Սովորաբար բոլոր պտղատու բույսերը պտուղ են տալիս սերմը ցանելուց հետո, և գիտենք, որ սերմը հողի մեջ ընկնելով աճում և պտուղ է տալիս։ Պատահական չէր, որ Տեր Հիսուսը իրեն որդատունքի է նմանեցնում, որդատունքը միայն կարող է պտուղ տալ և նրա վրա գեղեցիկ ծաղիկներ, վայելչություն մենք չենք տեսնի։ Նույնիսկ փայտը որդատունքի պիտանի չի ոչ կայուկագործության, ոչ էլ սյուներ պատրաստելու կամ գործիքներ պատրաստելու կամ այլ դետալներ, այլ այրում են նայն։ Խաղողի որդատունքի փայտը այրման է ենթակա, մի այն պտուղն է պիտանի, և ասված այդ պտուղն է ուզում տեսնել։ Ուրիշ ծառերի փայտը արհեստավորները կայուք են պատրաստում կամ սյուներ, գործիքներ, բայց որդատունքի փայտը երբեք։ Երբ գալիս եք եկեղեցի, սիրելիներ, մի որոնեք եկեղեցում գեղեցիկ ծաղիկներ, վայելչություն, կահավորանք, կահ կարասիներ, եթե ձեր նպատակը այս է, չարաչար սխալված եք։ Տերը ուզում է մեզանում պտուղ տեսնել և պտղաբերություն տեսնել։ Տեր Հիսուսի մասին մարգարեն գրում է, որ նա տեսք և վայելչություն չուներ, մարդկանցից ծեցված, անարգված, և մենք նրան չհարգեցինք, Եսայի նշանավոր 53-րդ գլուխը կարող եք տեսնել։ Եվ եթե դուք քրիստոնյա եք և դեռ պահանջված եք աշխարհում կամ աշխարից, և աշխարհային մարդկանց կողմից պահանջված եք, ուրեմն կարիքն ունեք ետվելու, զտվելու, կտրվելու, մշակվելու, որովհետև որդի վրա հաստատված ճյուղերը ներկայացնում են որդին, Քրիստոսին, որ աշխարհում ընդունված չէր, մերժվեց, նրան չհարգեցինք, ըմբոստացան, ծեծեցին, խաչը հանեցին։ Հիսուսի անվան համար քրիստոնյան չի կարող ընդունելի և հաճելի լինել աշխարհի համար, որովհետև որտեղ որդն է, այնտեղ և ճյուղերը։ Ինչպես վարվեցին որդի հետ, նույնը ճյուղերի հետ կվարվեն, նույնը քրիստոսինների հետ կվարվեն։ Մեր Տերը ասաց, ինձ հալածեցին, ձեզ էլ կհալածեն իմ անվան համար։ Գիտեք, այստեղ խոսքը չի ասում, խոսքը իմացեք, ասում է, մնացեք իմ մեջ, խոսքի մեջ մնալ, և խոսքը ձեր մեջ։ Այսօր շատ կան, որ խոսքը գիտեն, սակայն նրանց անպտխության դեպքում է, որ հստակ է դառնում, որ որդի վրա չեն, երբ որ խոսքի մեջ չեն մնում, խոսքի մեջ չեն մնում, գիտեն խոսքերը, բայց մնալը մեկ բան է, իմանալը մի այլ բան։ Որդի վրա լինել նշանակում է ստնուցանվել որդից, ապրել նրա հետ, կերակրվել նրանով, հաղորդակցվել նրա հետ, և սա մշտական պրոցես է։ Որդատունքից ստանում ենք գինին, որը կյանքի խորհրդանիշն է։ Դատավորած գրքում կարդում ենք, որ գինին, որ որդատունքից ենք ստանում, ուրախացնում է թե Աստծուն և թե մարդկանց, և Տեր Հիսուս Քրիստոս իր արյունը թափեց, որպեսզի գոհացնի Աստծուն, որը դարձավ մեր հոգիների փրկագնումը, փրկագինը հանդիսացավ։ Որքանով որ թույլ տանք տիրոջը մեզանում, այնքանով նա կներգործի մեր կյանքերում, և մեր չորությունը, անպտղությունը պտղաբեր կդարձնի։
Հավատացյալներ կան, որ չորացած կյանքով են ապրում։ Նրանց կյանքը պատիվ չի բերում Աստծուն, ուր մնաց պտղաբեր կյանք ապրեն։ Եվ նրանք բնորոշ են դուրս ցցված այն չորացած անպտուղ ճյուղերին, որոնք այրվելու համար են, եւ մարդիկ հավաքում են այդ ճյուղերը եւ կրակն ետում եւ այրում։ Հավատացյալներ կան, որ մարդկանց կողմից բարի վկայություն չունեն, որովհետեւ անվայել են իրենց պահում։ Բարի վկայությունը շատ կարևոր է։ Բարի անունը հոտավետ յուղերից ավելի սուղ է, ավելի կարևոր է, գրում է Սողոմոնի Մաստունը։ Եվ շատ անգամ նման հավատացյալները, ինչպես Հուդա Արաքյալն է նկարագրում իր թղթի 13-րդ համարի մեջ, երկու անգամ մեռածների նման են կամ այրվածների նման են։ Եթե նայենք այս այրվող ճյուղերին որպես դժողքի ենթականեր, ապա պետք է նկատի առնենք կարևոր մի հանգամանք, որ մարդիկ չեն, որ մարդկանց դժողք են նետում։ Գրված է, մարդիկ հավաքեցին եւ տարան գցեցին կրակը։ Բայց եթե դժողքի մասին փորձենք հասկանալ, սա մարդիկ չեն, որ մարդկանց դժողք են գցում, այլ Աստված է դատապարտում դժողքի։ Եվ նրանք, ովքեր Քրիստոսից դուրս են եւ մերժում են Տիրոջ շնորհքը, բնական է նրանք դժողքի ենթակա են։ Բայց եւ այնպես, սիրելիներ, ովքեր որ որդի վրա են, նրանք ուշ թե շուտ պտուղ են տալիս։ Եթե որդի վրա ես, պետք է պտուղ տաս։ Թույլ տուր, որ Տերը ներգործի քո կյանքիդ մեջ։ Հաղորդակցությունը մի կորցրու, միատեղ հավաքվելը մի թողեք, աղոթքի կյանքի մեջ հարատևեցեք։ Եվ նրանք, ովքեր որ որդի վրա չեն, ասացինք, նրանք չեն կարող փրկությունը ժառանգել, որովհետև ուրիշ մեկով փրկություն չկա, այլ միայն Քրիստոսով։ Արմատը Քրիստոսն է, որդատունքը Քրիստոսն է, սնունդը կյանքի համար Քրիստոսով է։ Եթե չես, պտուղները ցույց կտան, որդի վրա ես, թե ոչ։ Եվ մեր նյութի վերջին համարին անդրադառնանք, որ կարծես ամփոփում է այս պտղաբերության թեման։ Այսինքն, Հովանու 15-րդ գլուխ 11-12 համարը դարձյալ կարդանք։ Հովանու 15:11-12։ Այս բաները ես ձեզ հետ խոսեցի, որ իմ ուրախությունը ձեր մեջ մնա և ձեր ուրախությունը լրիվ լինի։ Այս բաները, երբ որ լսում եք, եթե որդի վրա եք հաստատված, ցնծացեք և ուրախացեք։ Սա իմ պատվիրանը, որ դուք միմյանց սիրեք, ինչպես ես ձեզ սիրեցի։ Սա եմ պատվիրում ձեզ, միմյանց սիրեք։ Եվ 17 համարը դարձյալ նույն խոսքն է ասում։ Այս եմ պատվիրում ձեզ, որ դուք միմյանց սիրեք։ Այսինքն, այստեղ խոսքը գնում է գերագույն պտղի առաջնային շնորհի մասին։ Պտուղի առաջնային կերպը ո՞րն էր։ Սերը։ Սուրբ Հոգու պտուղների մասին է խոսքը։ Եթե դուք կարդաք Գաղատացիս 5-րդ գլուխը, որտեղ խոսում է պտուղների մասին, այնտեղ առաջին պտղի առաջին դասը սերն է, սեր, խնդություն, խաղաղություն, եւ այդպես 9 կերպեր է թվարկված։ Եվ Տեր Հիսուս ամենակարևորի մասին է խոսքում։ Եթե մնաք պատվիրանների մեջ, կսիրեք իրար, որովհետեւ գլխավոր պատվիրանը սիրեցեք իրար։ Սիրեցեք իրար։ Եվ այս պտուղը քաղցր է։ Սիրո պտուղը քաղցր է։ Պատվիրանները, որովհետեւ քաղցր են, ինչու՞, որովհետեւ որդատունքը ինքը քաղցր է։ Սիրեք Հիսուսին, մնացեք որդատունքի մեջ։ Հաղորդակցությունը մի կորցրեք, ձեզ մի զրկեք Տիրոջը շփման այս առիթներից։ Եկեղեցի, ընթերցանություն, աղոթքի կանք, աղոթաժողովներ, սերտողություններ։ Պատահական չի, որ Առաքյալը գրում է, որ վերջին ժամանակները, երբ որ տեսնում եք, միատեղ հավաքվելը մի թողեք, այլ ավելի իրար քաջալերեք, համոզեք, եկեղեցի գալ եւ Տերը պաշտեք։ Պտուղ բերենք Տիրոջը, որովհետեւ Աստված մեզանում ուզում է տեսնել պտուղ, որը իրեն պետք է փառավորի։ Տեր օրհնի ձեզ եւ իր սուրբ խոսքը թողորտնի։